Oğlum. Yo. Տարան հրազդանի հիվանդանոս չէ, ոնց հավ ինչ ապտեղ։ Ստեն գիտակցում չան էր էլ, երի ոտերն ապնասկան։ Ժողորջան էլ հետ։ Շտաբողրությունը չէ տարավ տղեր, հրազդան բկը։ Ախր հողա թապերը ով ավտո կշում։ Հողաթափերը ով ավտո քշում, որ Պետրոսյանը ուղեցրեց հիվանդանոց, հա՞։ Լռույլը ինչ ա եղել։
Բալիս, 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 ժողովուրդ, բալիս։ Բախում էին ավազի բանին է եղել, չէ։ Հելքնի շեգը, չէ։
Համած։ Եսի որ կիլոմետրներ 40 չէ Սևա գնա Ֆրարենյանի վրա կանգնի էլի։ 1 կիլոմետր շատ։ Ամի սպասենք դրան քնիչները եւ կգան։ Հրազդան, չէ՞, Հրազդանի բաժ։ Հա, հենց էլ։ Դանդաղ եկեք։ Կապուտ Զաբրավկի մոտ ընթանում է Ավազոտ Կապուտա ճանապարհի մարդու հարցի դիմաց են էլի քերեն նապատիկով հանել